Ղազախական հեքիաթ Ալդարկոսի հրաշք մoustache Թարգմանիչ Հարություն Հարությունյան Հայպետրատ Երևան 1952 թվական Կատաղիձը մերեր Սարսափելի ծուրտ այնպիսի ծուրտ որ միայն աղվեսի մորթուց կարած մoustache-ում կարելի էր մի քիչ տականալ Խորամանկ Ալդարկոսը իր քրքրված ցակցակ խուրքի մեջ սարում էր ամենօր Միօրնա քուրքը հาคին գնում է Տափաստանով։ Ձերքերն ու ոտքերը սառել էին, քիթը կապտել։ Ամբողջ մարմնով դողում էր եւ չեր իմանում ինչպես անի, որ գլուխն ազատի չրտից։ Քամի սուլում էր, ականջները խլացնում։ Շուրջը ոչ մի տեղ յուրտի ծուղջի երևում։ Իզուր է ալդարկոսը մտրակը <th>փահարում։ Նրանի հרץին չի վազում, միայն başıne <th>թապտալի ու շարունակում է դանդաղ քայլել։ Ձիսվատն է ճանապարհս երկար գլուխ նորորելով ինքն իրեն խոսում է ալդարկոսը դեռ ինչքան պիտի գնամ շան հաչոց չի լսվում տափաստանում յուրտեր չեն երևում ծուրտ է ու քամի ես Խորաման Կալդարկոսը իսկույն մտածեց թե ինչ պետք է անի։ Նա իր քրքրված խուրքի կոճակներն արցակեց, օձիկը բաց արեց, ինքն էլ <th>ամբի վրա ձգվեց ու սկսեց մի ուրախ երգ երգել։ Ճանապարհները հասան իրար։ Ձիերը կանգնեցին, բարև տվին, բարև առան։ Բայը աղվեսի մորթուց կարած տակ մuştակի մեջ կուչեր եկել ծրտից։ Ալդարկոսը գլխարկը թեքեր դրել, փնչացնում է Ոնց որ ամառվա թեժ արևից dağıvelis lini։ Մի՞թե դու ես մրսում, հարցրեց բայը։ Այդ քո մշտակի մեջ կարելի է մրսել, իմ քուրքի մեջ ես շոկում եմ, պատասխանեց ալդարկոսը։ Իտի՞չ քուրք է քո քուրքը, զարմացած հարցրեց բայը։ Չես տեսնում։ Տեսնում եմ, որ ագրավները գզգզել են քո քուրքը, եւ ծակերն ավելի շատ են։ Քան մօրթին ծաղրեց բայը Այ հենց լավն է այտե որ ծակերը շատ են Քամին մի ծակից ներս է մտնում միուսից դուրս գալիս հենց դրա համար էլ ես չեմ մրսում Հարկավոր է սրա հրաշք մուշտակը ճանկ գցել Ինքն իրեն մտածում է բայը Այ թե տակ կլինի եթե բայի մուշտակը իմ հาคին լինի Մտածում է խորամանկ ալդարկոսը Ծախիր ինձ քո քուրքը ասում է բայը ալդարկոսին Չեմ ծախի իմ քուրքը չլինի ես իսկույն կսարճեմ փոխենք իմ մուշտակի հետ աղվեսի մորթուց է կարված առաջարկում է բայը ալդարը ձևացնում է թե լսել անգամ չի ուզում բայց մի աչքով նայում է տակ մուշտակին միուսով բայի նյույգին մուշտակս կտամ փողը վրան կտամ Նորից առաջարկում է բայը։ Փող արկավոր չի։ Այ եթե ձիտել վրանտաս, կմտածեմ։ Բայը ուրախացավ, համաձայնեց։ Հանեց իր մuşտակը, ձի ու ճիչավ ու տվեց նրան։ Ալդարկոսը բայի տակ մuşտակը հակավ, նստեց նրան ճույգը ու քամու առաջ նγκնելով սլացավ։ Այ թե լավ էր ալդարկոսի համար։ Տակ մuşտակի մեջ փաթաթված Կայտարձին նստած՝ յուրտից յուրտ էր շրջում։ Ամենտեղ նրան հարցնում էին. Որտեղից է քեզ աղվեսի մուշտակը եւ հրեղենձին։ Ես մի հրաշք մուշտակ ունեի 70 ցակ կարվրան, 90 կարկատան։ Մարդ կան զվարճացնելով, ալդարկոսը պատմում էր, թե ինչպես բայը հարցակվեց նրա գզգզված քուրքի վրա եւ փոխարենը տվեց իր տակ մուշտակը։ Մարտիկ ծիծաղում էին ու ալդարկոսին կումիսով հյուրասիրում։ Ամեն անգամ, երբ ծիծաղը դադարում էր, ալդարկոսն ասում էր. Ճամփի հերու կամ մոտիկ լինելը կիմանանա, ով այդ ճամփան կգնա։ Դառն ուտելիքը անուշ ուտելիքից կտարբերին նա, ով կուտի։